Краснодаром кангнат айс 4 бернатар мекинанерум тегаворвел е авели кан 100 тонна алюр. Хенц айс кан алюр ен хослацел Халепи христианерин хасцнел русакан зинужи патасханатунере. Петке нашел, вор аматангутян накатарумнерит елнелов, хенц русакан размановеров окнутюне Сирия хасцнелу мияк апахов дзевне. Евса арачин депка че, вор краснодари хай горзарарнер найскер иренц хайренакиснерин окнутян дзеркен мекнун. Очевидный гуманитарный груз. Са հերթական հումանիտար բեռն է, որ մենք ուղարկում ենք Սիրիայի քրիստոնյաներին, առաջին հերթին հայ առաքելական եկեղեցուն։ Մենք նախկինումել ենք օգնել մեր հայրենակիցներին, բայց այս անգամ բավական երկար է տրանսպորտի հետ կապված խնդիրների պատճառով։ Ալյուրը գնել ենք մեր գործարարների տրամադրած միջոցներով և հիմա այստեղից պետք է հասցնենք Նովորոսիսկի նավահանգիստ, որտեղից էլ այն կտեղափոխվի Հալեպ։ Սա պարզապես բարի կամքի ու քրիստոնեական համերաշխության դրսևորում է։ Քրիստոնեական համերաշխության մեկ այլ դրսևորումն էլ այն էր, որ ռուս քահանաները նույնպես ուղեբեռը օրհնում են այս դժվար ճանապարհի սկզբին։ Հետաքրքիր է նաև նկատել, որ հայ սփյուռքի երկու հատվածների այս հորիզոնական կապի ստեղծման մեջ մեծ դերակատարություն է ունեցել Հայաստանը։ Ռուսական զինուժի հետ պայմանավորվածության ձեռքբերման գործում աջակցություն է ստացվել Հայաստանի պաշտպանության նախարարության կողմից և ընդհանրապես զանազան վարչարարական բարդությունների հաղթահարման համար անհրաժեշտ է եղել թակել շատ բարձր դռներ։ Ես կուզեի առանձնակի ընդգծել Արա Աբրահամյանի աջակցությունն ու դերակատարությունը մեր առաքելության իրականացման մեջ, որովհետև նա անձամբ մեզ շատ է օգնել տարբեր հարցերում։ Այս ամենը սկսվեց 2016 թվականից։ Առաջին անգամ ուղարկեցինք 120 տոննա ալյուր։ Ես անձամբ գնացի Սիրիա, դիմավորեցինք բեռը և տարանք քեսաբ, և այնտեղ ալյուրը հանձնեցինք հայր Անդրանիկին։ Դա 3 տարի առաջ էր և այն ժամանակ մենք հոստացանք, որ օգնությունը կլինի շարունակական, բայց քանի որ տեղափոխման հարց շատ ծանր է հիմա, բավական ուշացումով ենք կատարում մեր խոստումը։ Հայկական սփյուռքը չի կարող մի կողմ քաշվել և նայել, թե ինչպես են սովի մատնված մեր քրիստոնյա եղբայրները Սիրիայում։ Կարծում եմ, որ սա վերջին ակցիան չի լինի, մենք կաշխատենք շարունակաբար օգնություն ցույց տալ մեր հայրենակիցներին ու քրիստոնյաներին, և ինչու միայն քրիստոնյաներին։ Ես օրինակ գիտեմ, որ նախորդ անգամ, երբ հայ քահանաները ստացել են մեր ուղարկած ալյուրը, նրանք բաժանել են բոլոր կարիքավորներին, և քրիստոնյաներին, և մահմեդականներին։ Այս դեպքում խտրականություն դնել է ճիշտ չէ։ Նովորոսիսկ նավահանգիստ ալյուրը հասնում է ուշ երեկոյան։ Այստեղ զինվորները բեռնատարերից այն դատարկում են բեռնարկղերի մեջ, որոնք էլ արդեն ռազմական նավով կհասնեն Սիրիա։ Վահե Ավանեսյան, Կրասնոդարից, հատուկ Շանթուզի համար։